տալու այդ արդար արդյունքների համար հակառակ այս ամենի մենք հրճակել ենք, որ այս ճանապարից, ճշմարտության ճանապարից և սիրուց ոչինչ չի կարող բաժանել ոչ տառապանքը, ոչ անձկությունը, ոչ հալածանքը, ոչ սովը, ոչ մերկությունը, ոչ վտանգները, ոչ սուրը, ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ այլ բաներ, որ այժմ կամ, ոչ գալիքները և ոչ զորությունները, ոչ բարձրություն, ոչ խորություն և ոչ մի ուրիշ արարած չի կարող բաժանել մեզ Աստծու այդ սիրուց և մեր հայրենիքից ու մեր պատվից։ Ինչպես որ հրճակել է Առաքյալը և ինչպես հրճակել են Վարդանանց մեր հերոս նախնիները, որոնց ավարայրի ճակատամարտի հիշատակի նաև օրն է այսօր, ինչպես այն օրերին, այսօր էլ մենք ասում ենք, որ Տերը թող հաղթությունը մեր ձեռքը տա, որպեսզի բարձրանա ճշմարտության կողմը։ Այս իշխանությունը ոչ միայն հանցավոր կերպով հանձնում է մեր պետությունը իր ֆիզիկական գոյությամբ, այլև ավելի սարսափելին, այն ձգտում է փոխել մեր հայրենիքի բովանդակությունը, ինքնությունն ու արժեքները, գողանալով և ուրանալով մեր խորհրդանիշները, մեր երազներն ու իղձերը, մեր գոյության իրավունքը և կենսագրությունը, մոռանալով, որ հոգին հաղթել է դուխին, եռագույնը սև ու սպիտակին և տաճարը վերջապես հաղթելու է փողոցին։ Իսկ այս ամենի արդյունքում հոգևոր Հայաստանը հաղթելու է հազա այս Հայաստանին։ Այս շարժումը պետության որակի, սեփական, հայկական օրակարգ և հստակ նպատակ ունենալու մասին է, կարգապահ և պատասխանատու, մասնակցային պատասխանատվության քաղաքացիներ ունենալու մասին է, դիմակայուն և անվտանգ, կայուն և հաստատուն, պետություն և խաղաղություն ունենալու մասին է, արտաքին աշխարհում բարեկամներ և իրական դաշնակցային հարաբերություններ, գործընկերներ և աջակիցներ ունենալու մասին է, կրթությունը որպես առաքինի մարդ կերտելու, սեփական ինքնությունը և արժեքները հարգող, համաշխարհային մրցունակ գիտելիք ունեցող, սեփական երկիրը վերապոխելու կարող և պատասխանատվություն ստանձնող սերունդ ունենալու մասինը, գիտության զարգացման, պետության նոր ռազմավարության և գիտական իրական հիմքեր ունենալու մասինը, տնտեսության ոչ ձևական, այլ խորքային առողջության և մարդուն հասարակական բարիքին ծառայելու և ոչ թե մարդուն ծառայեցնելու մասին է, ոչ թե պաշտամունքային գերնպատակ, այլ պետության բարիքին ծառայելու միջոց լինելու մասին է, բնության և տնտեսության իրական ներդաշնակության մասին է, գյուղատնտեսության և գյուղացու իրական էության գնահատման և որպես պետության հիմնասյուն լինելու մասինը, առողջապահությունը
Մարդուն մատչելի, հասանելի, աշխարհուն մրցունակ, նորարարական միջոցներով նոր նվաճումներ արձանագրելու մասին է։ Հայոց բանակի հզորացման, իրավապահ և անվտանգային համակարգի իր ճշմարիտ կոչումին վերադարձնելու մասին է։ Գործարար աշխարհին, ազգային դիմագից, իր առաջնային ծառայությունը սեփական պետության ու սեփական ժողովրդին և ոչ թե մեկ կամ մի քանի մարդկանց քմահաճույքին ծառայելու և մատուցելու մասին է։ Սոցիալական արդարության, օրենքի գերակայության և նրա առջև անխտիր հավասարության, անկախ սոցիալական պատկանելությունից, հնարավորությունների անսպար դաշտ ստեղծող պետություն կերտելու մասին է։ Իրական թափանցիկ և վստահելի, Աստծուց վախեցող և մարդկանցից ամաչող դատաիրավական համակարգ ունենալու մասին է։ Այս շարժումը թե Հայաստանի Հանրապետությունում քաղ կալանավորներ չունենալու և թե Բաքվի բանտերից մեր ռազմաքաղաքական ղեկավարության և ռազմագերիներին վերադարձնելու մասին է։ Հայաստանի Հանրապետության բանտերում մեր շատ ու շատ հայրենակիցների անհիմն